Եվ ընդհանրապես ով եք դուք, ես ձեզ կորեկտության կոչ եմ անում եւ խնդրում եմ այլևս նման բառամթերքով չխոսեք ազգային ժողովի ամբիոնից։ Պարոն Օհանյանը իր նախորդ ելույթում նշում էր, որ մենք մեղավոր ենք, որ հասարակության մեջ բաժանում է տեղի ունեցել եւ ընդհանրապես այդ թևերի է բաժանվել հասարակությունը եւ այլն։ Պարոն Օհանյան, դուք լուրջ եք սրա մասին խոսում։ Դուք եղել եք մի իշխանության մաս, որը 30 տարի ձևավորել է էլիտա եւ հասարակ ժողովուրդ, եւ այդ ամեն ինչ արել է, որ այդ էլիտան հասարակ ժողովրդին կեղեքի, եւ այդ իշխանությունը ամեն ինչ արել է, որպեսի դուք մոռացել եք, որ ձեր իշխանության վարչապետը ասում էր, որ բա պետք է արտագաղթեն, որ հեղափոխություն չլինի։ Այսինքն դուք լուրջ եք ասում, որ մենք ենք հասարակությունը բաժանել, ոչ դա դուք եք հասարակությունը բաժանել, եւ այն էլ շատ երկար։ Ասում եք 30 տարի բան եղել է, թերություններ են եղել, բայց ամեն դեպքում ինչ որ մի աստիճանի հասել ենք։ Պարոն Օհանյան, դուք թերություն համարում եք բան խրամատների կոնսերվաները, դուք թերություն համարում եք 80-ականների զենքերը, դուք թերություն համարում եք ունեզարկված ժողովրդին, որի մեջ ուշխանությունը իր ուրույն դերը ունի։ Եթե ամեն ինչ այդքան նորմալ էր, ես անձնապես ոչինչ չունեմ ձեր դեմ ընդհակառակը, բայց եթե ամեն ինչ այդքան նորմալ էր եւ այդպես լավ շարունակում էր, դուք ինչի դուրս եկաք իշխանությունից, դարձաք ընդդիմություն, սկսեցիք պայքարել այդ իշխանության դեմ։ Հա, բացատրել եք, բայց դուք ձեր բացատրության մեջ ասում եք, ես պայքարել եմ Սերժ Սարգսյանի դեմ, բայց պահպանել եմ նրա հետ բարի դրացիական հարաբերություններ։ Հասկանում եք, դա մի քիչ չի ընկալվում։ Ես չեմ ուզում ավելի խորը գնահատական տալ, բայց չէ, բայց չի կարող այդպես լինել, եթե դուք նկատել եք, դա դուրս եք եկել եւ պայքարել եք այդ իշխանության դեմ, պահպանելով բարի դրացիական հարաբերություններ, ես չեմ հասկանում։ Խոսում եք որակազրկման մասին, նշում եք, որ պարլամենտը որակազրկվել է։ Մի հատ հիշեք, երբ դուք կառավարության անդամ էիք, ովքեր էին այստեղ նստած, ինչքան մականունավոր մարդ կար պարլամենտում էր, ովքեր որ բան գրել կարդալ չգիտեին, նրանցից շատերը նույնիսկ սեփական անուն ազգանունը չէին կարող ամբողջությամբ ճիշտ գրել։ Խոսում եք հաղորդումների փակվելու մասին, ամեկ պլյուսը ձեր արածնա, ձեր աչքի առաջա, գոնե ասենք հաղորդումների փակվելու մասին մի խոսեք, ես չեմ հասկանում։ Խոսում է հեռախոսահամարներ տրամադրելու մասին, չգիտեմ ինչ որ դագաղների մասին։ Մի հատ հիշեք, ոնց էիք նոեմբերի 9-ից հետո ինչ քայլեր էիք դուք անում։ Մի մասը շատ ուշադիր հետևում էր այստեղ փողոցում գնդակահարության տեսարանին, մյուս մասը խորոված էր անում այդ տեսարանի կողքը, այն մյուսներն էլ տարբեր բաներով էին զբաղված։ Այսինքն գնահատական տալուց առաջ ես զարմանում եմ, էլի դուք ինչա մտածում եք, մարդիկ չեն տեսել, մոռացել են, չեն հիշում։ Եվ ընդհանրապես խոսվում է Հայաստանի ներկայացուցչի մասին, որ պետք է լինի ազատ, բայց լինի նախարար։ Այս միտքը խնդրում եմ, եթե ելույթ կունենաք, մեկնաբանեք, ինչ է նշանակում մարդ պետք է լինի ազատ, լինի առնվազն ունենա նախարարի ստատուս, չհասկացա էլի ձեր ձևակերպումն է, խնդրում եմ մեկնաբանել։ Օրինակ այս արատավոր երևույթների մասին խոսելուս ես ուզում եմ ձեզ հարց տալ, դուք լսեցիք Տիկին Արեքնազ Մանուկյանի ելույթը, մակարդակը, որակը, չեք ուզում իրեն ձեր խմբակցությունից հեռացնել։ Խոսվում է, որ ասում են, որ իշխանությունը դուք մեղադրում եք ժողովրդին, ասելով, որ նա իշխանություն է ձևավորել, որ հետո գցեք ժողովրդի վրա։ Այս միտքը ընդհանրապես տարօրինակ է, բայց Ժորժ ջան, բայց ժողովուրդն է ձևավորել այս իշխան, ժողովուրդն է որոշել, որ մենք այստեղ իշխանություն ենք, դուք այդտեղ ընդդիմություն եք այս քանակով, բայց չեմ հասկանում, կարող է թալանչի հարկայինի պետերը պիտի որոշեին ով է երկրի ղեկավարը, կարող է այդ մականունավոր տարբեր մարդիկ ոչ տարաճանաչ պետք է որոշեին, թե ովքեր են երկրի ղեկավարները։ Ես հասկանում եմ, որ այդ ոճը, որ ձեր ժամանակ եղելա, նորմալ է եղել, բայց հիմա սա այլևս երբեք
տեղի չունենալու եւ ընդհանրապես խոսվեց Վանաձորի մասին եւ այլն։ Նշվեց, որ այդ տեսեք թիմ ընտրություններին քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ստացել է 47%։ 47, հիմա դնենք մի կողմ սուտա, թե ճիշտ, իսկ Հայաստան դաշինքը քանի տոկոս է ստացել, ունեիք գրեթե 1.1 թեկնածու ձեր դեմքով, իհարկե չունեիք, որովհետև չգիտեմ քանի տոկոս էիք ստանալու, ձեր բոլոր թեկնածուները արել են ամեն ինչ, որպիսի չասոցացվեն ձեզ հետ, և սա լավագույն գնահատականն է ձեր աշխատանքի ընդհանրապես։ Ես կարծում եմ, որ այս որակը, որ անընդհատ այստեղ քննարկվում է, ինքը ամեն դեպքում ցցուն կերպով ցույց է տալիս, թե միտքը եւ նպատակը այստեղ ելույթ ունեցողների որն է, եւ այստեղ մենք այսօր քննարկում ենք մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտի հարցը, եւ ընդհանրապես շեղվել ենք թեմայից, ընտրության հարցը, խնդիր չկա, բայց ավարտելով ելույթս ես մի բան եմ ուզում նշել, Տիկին Գրիգորյան, ես վստահում եմ ձեզ, ես կարծում եմ, որ դուք ունեք բավարար չափով կամք, եւ ձեզ մոտ հաջողվելու է, եւ մենք որպես օրենսդիր մարմին պետք է անենք ամեն ինչ, որպեսզի մարդու իրավունքների պաշտպանը հաջողի, անկախ նրանից մենք կունենանք տարաձայնություններ, չենք ունենա, մենք պետք է անենք ամեն ինչ, որպեսզի մարդու իրավունքների պաշտպանը հաջողի, եւ մի խորհուրդ տամ ձեզ, բան պապայի բալաների եւ իրենց միակ արժեք ներկայացնող այդ ձևակերպումը, որ կա, այսինքն մարդիկ կան, որ իրենց ամբողջ կյանքի բնորոշումը դա է, իրենք պապայի բալաներ են, այդ մարդկանց գնահատականներին եւ վիրավորանքներին վերաբերվեք ավելի թեթև, որովհետեւ նախ եւ առաջ նրանք դրանով իրենց մակարդակն են ցույց տալիս, եւ ընդհանրապես հաջողություն եմ ցանկանում ձեզ, շնորհակալություն։ Հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ, հարգելի Տիկին Գրիգորյան, իսկապես ինձ համար չափազանց կարևոր թեմա է քննարկում, եւ ես կուզեի, որ մենք այսօր խոսեինք մարդու իրավունքներից, մեր հասարակությունում առկա խնդիրներից եւ ընդհանրապես ձեր պաշտոնին վերաբերող հարցերից, բայց ցավոք սրտի խոսակցության ոճը բավականին լուրջ փոփոխության ենթարկվեց, եւ ես հիմա կանդրադառնամ, ընդ որում պարոն Ղազինյանը հենց որ լքեց, ես կարծում եմ, չգիտեմ ճիշտ արես, որ լքեց թե չէ, դա լիճը, բայց կլսի նա վստահաբար, պարոն Ղազինյանը նոր օգտագործեց հետեւյալ միտքը,